Ողջույն ընկերներ ջան, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք։ Բարի օր եմ ցանկանում բոլորին։ Նոր օր ենք սկսում եւ նոր վլոգ։ Մի փոքր ուշ եմ սկսում նկարահանել, քանի որ առավոտվանից տանը չէինք ես ու տղաս, մեծ տղաս։ Մի ժամ առաջ ենք եկել տուն, անցա իմ տնային գործերին, քանի որ առավոտը քիչ գործ էի արել եւ այդպես տնից դուրս ենք եկել, անհետաձգելի գործեր էր, դրա համար շուտ ենք գնացել ու այդպես թողել էի տան գործերը։ Վերադարձանք տուն, մի բաժակ սուրճ եմ խմել եւ անցել եմ արագ-արագ իմ գործերին, քանի որ նորից պետքա տնից դուրս գամ։ Ժամը 5-ին ես պետքա նորից դուրս գամ տնից։ Ուր եմ գնում, գնում եմ ժողովի, Արամի կարատեի ժողովն է, այդպես գնալու եմ, սպասում եմ Տաթևը սպարի ա գնացել գա, մնա Արեգի մոտ, որ ես տնից դուրս գամ։ Հիմա երկրորդ բաժակ սուրճս եմ խմում այսօր, արդեն ժամը 4:30 է, նոր երկրորդ բաժակս եմ խմում, քանի որ գործերով էի ընկած, այդպես զբաղված էի գործերով, այդպես չեմ հասցրել սուրճ խմել։ Մի խոսքով, աղջիկներս, լվացք ունեի, հավաքեցի, անձրևոտ եղանակ է մեզ մոտ, Արեգին մի քանի շոր ուներ, այդպես հագուստ ուներ լվացած, դա եմ կախել պարանին, հուսամ անձրև չի գա, դրա կչորանա, դա էլ կհավաքեմ։ Նոր տնից դուրս կգամ, Արեգին լողացրի, հանեցի, նոր լողացավ Արեգս, դեռ թաց է մազերը, այսօր չենք չորացրել։ Պոչիկդ, քանդեմ պոչիկդ։ Չէ, թող մնա։ Արեգը լողացել է, դուրս է եկել։ Իր համար սենյակում խաղում էր։ Տեսեք ինչ են արել մոծակները։ Լիքը կծել են Արեգին մոծակները, լիքը թաթիկներն էլ են կծել։ Ցավում ա թաթիկներդ։ Հա, հիմա կտամ։ Էդ ինչ ես կպցրել թաթիկիդ։ Հələ ցույց տուր, ինչ ես կպցրել։ Տեսեք, Արեգը ինչ ա կպցրել իր թաթիկին։ Տիպ ես կպցրել։ Ապրես։ Ստեղ դնեմ, որ Արեգը խոսա։ Նմա բարև արա դե։ Ոյ, ապրի իմ տղա։ Ինչ ես ուզում անես, կյանք։ Ուր գնաց։ Չէ, չի կարելի։ Մաման կոֆե ա խմում։ Նայ, դզե։ Այդպես, ընկերներ ջան, հիմա սուրճս կխմեմ, վեր կենամ, կհագնվեմ, կպատրաստվեմ, որ տնից դուրս գամ։ Չի կարելի, մաման նկարում է։ Արեգը անջատեց, նորից միացա ձեզ։ Այդպես, աղջիկներս, հիմա սուրճս արագ խմեմ, վեր կենամ, հագնվեմ, քանի որ տաքսի պետք ա կանչենք, տաքսիով պետք ա գնանք, որ հասցնենք, երևի 10 րոպե հաստատ ուշանալու եմ։ Մինչև Տաթևս գա, ժամը 5-ին, նոր 4:50 գալու է Տաթևը տուն, 5-ին էլ ժողովն է։ Գա Արեգի մոտ, թողնեմ Արեգին իր մոտ, նոր գնամ։ Առավոտն էլ թողել էինք Տաթևի մոտ ու գնացել էինք, չէ՞։ Պուպուշ խաղացել ես։ Առավոտյան քնացրել էի ու տնից դուրս էի եկել, շուտ էր արթնացել, ժամը 11:30 այդպես քնացրեցի և մենք գնացել ենք, սկզբում արթնացել, ապրի իմ տղեն, սկզբում արթնացել, մի փոքր լացել էր, բայց հետո անցել էր իր խաղերով ու մոռացել էր ինձ։ Հիմա չես թողնելու մամա նկարի։ Ընկերներ ջան, Արեգը չարություն անում, մամա ինձ չի լսում։ Տեսեք ինչ ա անում Արեգը։ Նեղացավ։ Չեմ տալիս հեռախոսը իրեն, դրա համար նեղացել է։ Արեգ, մազերը թաց ա։ Ինչ ես անում։ Հələ պտտվի էս կողմ։ Ջան։ Սիրուն։ Այս, ոյ։ Էդ ինչ ես անում։ Մոլոդեց։ Վայ, ապրի Արեգը, ապրի Արեգը։ Հիմա չի թողնելու ես հագնվեմ, պատրաստվեմ։ Ջան, դուրս գնաս, էսա Տաթուշը կգա տուն, կտանի քեզ դուրս, լավ։ Դե գնա այնտեղ սեղանը։ Հա ջան, որովհետև ես գիզի, մամային ծեծում ես։ Դե գնա այնտեղ խաղա, որ Տաթևը գա քեզ տանի դուրս։ Այսօր չի իջել ներքև խաղալու, անընդհատ դուրս է ասում։ Էդ ինչ ձև ես քշում։ Դու քաջ Նազարն ես։ Դու քաջ Նազարն ես։ Հա։ Դա։ Համ հա, համ դա։ Ինչ կա այդտեղ։ Կոնֆետ տամ այդտեղ դնես։ Կոնֆետ տամ դնես վունի մեջ։ Դա։ Կոնֆետ տամ քեզ։ Դու դու դու։ Դու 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 դու։ Ուր ես գնում, Ար։ Ուր ես գնում։ Դուրս։ Բայց Տաթևը չի եկել։ Նեղացա։ Ինչ եղել գանձ։ Չէ, գանձս մեր դուռը չի։ Չէ, դուռը չի։ Մի վախ։ Հա, Նաստյան ա, միացնեմ։ Ինքը որ արթուն է, մենք հեռուստացույցից չենք կարողանում օգտվել, քանի որ իր ուզած բաները պետք է միացնենք։ Աղջիկներ ջան, հələ տեսեք մեր մոտի եղանակը կտրուկ փոխվեց, ինչ անձրև ա տեղում։ Այստեղ տեսեք։ Միանգամից ինձ ուժեղ սկսեց գալը։ Գետ լինի։ Հələ արեգից տեսեք, պատուհաններն ա մաքրում, անձրևը լցվում ա, մաքրում ա։ Հե՞։ Աղջիկներ գնալով ուժեղանում ա, կադրը տես լավ չի փոխանցում։ Ընկերներ ջան, մոտ 1 ժամ առաջ եմ տուն վերադարձ։ Ինչպես տեսնում եք, այստեղ եթե կարող եք գուշակել, ինչ եմ պատրաստում։ Պատրաստում եմ մեր ամենասիրելի գաթաները, շատ համեղ ու հեշտ։ Կարելի ասել շաբաթը ամենաքիչը մեկ անգամ պատրաստում եմ, ամեն շաբաթ պատրաստում եմ, այդքան հեշտ է և շատ համեղ է։ Հիմա գաթա եմ պատրաստում, Արեգը եղբոր հետ գնացել է խանութ, պաղպաղա գնելու։ Ես ամուսնուս համար, այսպես ասած, պերերիվ եմ պատրաստում այսօր, երկրորդ հերթ պետք է մնա, հիմա կգա, նորից որ գնա աշխատանքի։ Ես էլ ասացի գաթա պատրաստեմ սուրճի հետ, սիրում եմ տնական ինչ-որ մի խմորեղեն է լինում, դրա համար այսօր էլ պատրաստեմ համեղագույն գաթաներից։ Այնտեղ Արեգի հագուստն է գցել լվացվելու, նոր եմ միացրել կանգնի, դա էլ կախենք չորանալու։ Անձրև էր գալիս մեզ մոտ, շատ վատ եղանակ սկսվեց միանգամից, կադրեր կդնեմ, կտեսնեք, բայց վատ այն ա, որ տեսախցիկը ամբողջ վիճակը չէր փոխանցում, շատ ուժեղ, կարելի ասել, սելավ էր գետնով մեկ, ասֆալտը ոնց որ գետ լիներ, այդքան ուժեղ առատ անձրև էր գալիս։ Գրեք տեսնեմ ձեզ մոտ ինչպիսի եղանակ է, գնալով եղանակը խառնվում է, տաքանալու փոխարեն անձրևներ ոնց որ աշուն լինի, բայց էլի լավ է, հովանում ենք այդպես։ Գիշեր պատկերացրեք ցուրտ էր, պատուհանը բաց էի թողել, մրսեցի, երկացա փակեցի, որ անգամ արեգը չմրսեր, այդպես ցուրտ է եղել։ Պես աղջիկներս, այնքան եմ պատրաստել ես գաթայից վլոգներումս, որ երևի արդեն հոգնել եք, կամ արդեն անգիր եք արել, ինչպես եմ պատրաստում։ Հիմա սա սարքելու եմ դեռ քիչ կպչող խմոր և վերջ։ Խորեզն էլ կպատրաստեմ ու արդեն գաթաները կթխենք։ Այսպես աղջիկներ ջան։ Հիմա արեգը կգա, կտեսնի ու ինքը կցանկանա խանգարել։ Խանգարում էր ինձ, դրա համար ուղարկեցի դուրս խանութ, իրեն պաղպաղակ գնի, որ ինձ չխանգարի, ես մինչև վերջացնեմ գործը։ Թե չէ անընդհատ ուզում է ինչ-որ բանով զբաղվի։ Պատրաստում էի խմորը, եկել խառնվել էր, ինքն էր խառնում, չնկարեցի այդ պահը։ Այստեղ նաև հաց եմ պատրաստում, ինչպես ասացի։ Ահա։ Մի փոքր ալյուր անեմ ու վերջ։ Արդեն պատրաստ է։ Ալյուր անենք, հիմա կռնակելուց հետ ինքը էլի ալյուր ա վերցնելու։ Ահա, լավ։ Այսպես գնդեմ դնեմ թող հանգստանա, ես մինչև խորեզը կպատրաստեմ։ Իմ ամուսինս գա տուն, մի կես ժամից տանը կլինի, նոր սուրճ կխմեմ, այդ ընթացքում էլ գաթաներս արդեն պատրաստ կլինեն, գաթայով կխմենք մեր սուրճը։ Այսպես, սիրելիներս, հիմա անցնեմ խորեզը պատրաստեմ։ Հիմա արագ-արագ խորեզն է պատրաստեմ։ Արեգը վերադարձավ տուն իր պաղպաղակով։ Ահա, ես ստեղ պատրաստեմ խորիզը։ Դցնելու եմ բաժակ ու կես շաքարավազ, քանի որ երկու չափաբաժնով եմ պատրաստում այսօր գաթաները, խորիզն է շատ կլցնեմ։ Լցնում եմ մեկ բաժակ ալյուր և արդեն ասես խառնում, որ ավելացնեմ յուղը։ Արեգը չարաճճիություն է արել խանութում։ Մինչև Արամը այնտեղ լոլիկա վերցնելու տեղ է, պտտվել տեսել է, որ Արեգը լոլիկները ուտում է։ Մեզ էլ այդ խանութ չեն թողնելու։ Արեգի հետ խանութ գնալը մի քիչ հանցագործություն է, քանի որ իրեն զգում է իր տանը, ինչ ուզում է, այդ էլ անում է։ Իր պաղպաղակը վերցրել գնացել է, հիմա արագ-արագ իրանը կուտի ու կանցնի մեր ձեռքինը ուզելու։ Իրեն արագ-արագ ուտում է, մերն է վերցնում ուտում, հերթով ուտում է։ Եթե մեկը համարձակվի չտա, պատմություն է սարքում։ Մի խոսքով, աղջիկներս, շեղվեցինք, այստեղ հիմա կավելացնեմ յուղը և վերջ։ Այսպես, հիմա սա էլ խառնեմ։ Ես աշկա չափով եմ սարքում խորիզը։ Հիմա կտեսնեմ, եթե հերիք ա, հերիք ա, չէ, էլի կավելացնեմ յուղ, բայց կարծում եմ մի գդալը հերիք ա ստեղ, լավ ա։ Կարծում եմ բավական է այս մի գդալը այստեղ։ Աշկա չափով եմ պատրաստում խորիզը։ Առաջ գրամ-գրամ լցնում էի, բայց հիմա այնքան եմ պատրաստել, արդեն անգիր եմ արել չափերը։ Դրա համար աչքաչափով արդեն լցնում եմ։ Ահա։ Ես էլ այսպես, աղջիկներ, կմիանամ քիչ անց։ Սիրելիներս, ահա, առաջի գունդը բացեցի արդեն, հիմա կլցնեմ խորիզը։ Ջեռոցը միացնեմ թող տաքանա և այդ ընթացքում կկտրատենք։ Այս անգամ երեսին ոչինչ չեմ քսելու, ոչ մածուն, ոչ էլ ջուր։ Հենց այսպես կեփենք։ Ահա։ Ջեռոցը միացնեմ, նոր գամ սկսեմ փաթաթել։ Ջուր է ուզում։ Մամայի համար դու պաղպաղակ չես առել։ Բա ինչի՞ չես առել մամայի համար։ Ինքը իր պաղպաղակը կերը վերջացրել է, եկել է, որ տեսնի ով ա ուտում, իր ձեռքից տանի։ Էն էլ տեսա, որ ոչ ոքի ձեռքը չկա։ Ո՞վ ա կերել։ Հատ բերանը մաքրեմ։ Ապրի Արեգը։ Մալադեց։ Չէ։ Չի եփել դեռ։ Մի հատ ասում է, այստեղ Արեգը կրկին միացավ ինձ ու խանգարում է։ Չի թողնում, որ ես իմ գործը վերջացնեմ։ Ես էլ արագ-արագ տեղափոխում եմ գաթաները, քանի որ չի ավիրել։ Ալուրի հետ է։ Արեգ, չի կարելի։ Ահա, վերջին էլ դնեմ։ Ջեռոցը միացրել եմ։ Հիմա սա տեղափոխեմ ջեռոց, գամ այստեղ մի հատ մաքրեմ։ Անցնեմ հաջորդին։ Կրտնակն ես ուզում։ Կրտնակ անում արդեն Արեգը։ Այ։ Գործս մեկը սարքելու է, երկուս։ Այս ամբողջը թափելու է գետնին։ Մաման էլ ընկնի հավաքի։ Այդպես, աղջիկներս, պատրաստ լինի արդեն, այդ ժամանակ կմիանամ։ Հիմա այստեղ կարգի բերեմ, քանի Արեգը չի ավիրել։ Ընկերներ ջան, գաթաներս արդեն պատրաստ են, հիմա տեղափոխում եմ ափսեի մեջ, սուրճ եմ դրել ինձ, հիմա կպատրաստվի, որ գնամ սուրճ խմեմ։ Համեցեք, միասին սրճենք այս համեղ գաթաներով։ Տեսեք ինչ լավ է ստացվում։ Ու համն էլ ընտիր։ Համեցեք, միասին սրճենք, նաև կփորձեք այս համեղ գաթաներից։ Սուրճս էլ արդեն պատրաստ է, հիմա լցնեմ ու անցնեմ հյուրասենյակ խմելու։ Ահա։ Գնում ենք սուրճ խմելու։ Սիրելիներ ջան, այստեղ Արեգակն է ձեզ միացել։ Ջուրը լցնում է կափարիչի մեջ, որ այդպես խմի։ Մի հատ կբարևես, ար։ Ուտեմ հա։ Մի հատ բարևի։ Մի հատ բարևի։ Մի հատ ասա բարև ձեզ։ Մի հատ բարևի։ Ար։ Ինչ ես անում։ Ջուր ես խմում։ Հա՞։ Ջուր ես խմում։ Հայացքը տղու։ Այ տղա, Լենայի մամային։ Այսպես չարություն անելով, չարաճճիություն անելով, իր ուզածները անում է։ Ճակատը մոծակները կծել են, ամբողջ մարմինն են կծել, ճակատն էլ են կծել, այնքան ա քորել, վերք արել։ Չի կարելի այդ ձև։ Կեղտոտ ա արեք, փու ա փու։ Ատամդ կցավացնես, հանի բեր ինձ հետ։ Չարություն անում։ Ու չի թողնում, որ մաման կոֆեն խմի։ Ձեռքդ խփեցիր աթոռին։ Ոչինչ, դու մեծ տղա ես։ Ասա բարև ձեզ։ Թաթիկով չէ, բերանով, ասա բարև ձեզ։ Եկել ես մամայի հետ կոֆե խմես։ Չի թողնում, որ ես ինձ նկարեմ, եկել ա, որ ինքը երևա կադրում, հա՞։ Դե պուպուշ բաներ արա, տենց մի արա։ Ասում ես բարև ձեզ։ Դե արի հաշվենք, թող հետևորդները լսեն։ Հələ հաշվի։ 1, 2, 3, 4, 5։ Լավ, արի անգլերեն հաշվի։ 1։ Չէ, դու ասա։ Չես ասում։ Երեք մազերս ներկեցի։ Ինչ ես ուզում։ Հա, տաք էր։ Ափսեն ձեռքը տալիս, ասում են տաք ա։ Չէ։ Չէ, ցես արած։ Երեք ընկերություն մազերս ներկեցի, կարիճնևի եմ ներկել, բայց շատ մուգ ա բռնել։ Երևի մի քանի անգամ լվանալուց հետո գույնը կբացվի։ Ներքևի հատվածում մի փոքր բաց ա ստացվել, վերևը մուգ։ Բայց ոչինչ, կարևորը կարմիր այդ երանգը կոտրել ա։ Ընթացքում կփոխեմ։ Դե տես կկոտրես։ Դե թող մաման ֆու խմի։ Տաք ա, էլի, տես տաք ա, դիզա, դիզ։ Տեղից թափվել ա մամայի ֆուն։ Դե նա մտեղ տաք ա, դիզա կանի մոտիկդ։ Դու էլ ես խմում։ Դու էլ ես խմում։ Դե, դե։ Մամա։ Չէ, չի կարելի, կխի ա։ Լսնեմ խմես։ Դե կխի ա էդի, է։ Էս երեխաներին չի կարելի։ Ուզում ես։ Դե մի պուճուրի կլցնեմ։ Դե, ան ապրես, ան խմում։ Հա, հələ խմի տես համով, հա։ Համով էր։ Չէ, կխի ա։ Ինքը ընդհանրապես սուրճ սիրում ա, չոր վիճակում միշտ կռիվ ա տալիս, որ իրեն մի փոքր այդպես սուրճ տամ խմի։ Է, կռիվ ա տալիս, որ հենց գթալով այդպես տամ ինքը ուտի։ Դրա համար իր դուրը եկավ։ Հավանեց։ No, կխի ա։ Աղջիկներս, ուզում եմ շնորհակալություն հայտնել նոր բաժանորդներին, նոր հետևորդներին։ Շնորհակալ եմ, որ միանում եք, լայքում եք։ Ճիշտ է, շատ ակտիվ չի էջս, հետևորդներն էլ ակտիվ չեն, բայց ցանկացա սիրելիներս, Արեգին իջացրեցի, իր համար հեռուստացույց է նայում և խաղում է, կրկին եկավ ինձ մոտ։ Իսկ ես այս ընթացքում սուրճս խմեցի և ցանկացա ձեզ հետ մի փոքր զրուցեմ և ավարտեմ այսօրվա տեսանյութը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնեմ բոլորիդ, բաժանորդագրված և ոչ բաժանորդագրված հետևորդներիս, որովհետև չբաժանորդագրվածները ավելի շատ են, ավելի շատ են դիտում, քան բաժանորդագրության, թե լայքերի, թե մեկնաբանությունների համար։ Ճիշտ է, այդքան ակտիվ չեք, չգիտեմ ինչն է պատճառը, բայց միևնույն է, ես ձեզ շատ սիրում եմ, ուրախ եմ, որ հետևում եք ինձ։ Կարդում եմ ձեր մեկնաբանությունները, տեսնում եմ ձեր լայքերը, շատ եմ ոգևորվում, շատ եմ ուրախանում։ Այդպես ցանկանում եմ անընդհատ նկարել տեսանյութեր։ Հա։ Կհասկանամ ինչը ձեզ դուր չի գալիս, ինչն է ձեզ դուր գալիս և այդպես կաշխատեմ ինձ վրա, որպեսզի հասկանամ ոնց, ինչպիսի վլոգներ նկարեմ, որ դուք հավանեք։ Այնպես որ աղջիկներս, եթե հավանում եք ալիքս, կարող եք բաժանորդագրվել, ովքեր որ չեն բաժանորդագրվել, կխնդրեմ բաժանորդագրվել այնտեղ, որովհետև մեծամասնությունը չբաժանորդագրված հետևորդներ են, մարդիկ են, որ դիտում են ալիքս, կխնդրեմ, եթե դիտում եք, ապա հավանելու դեպքում բաժանորդագրվեք և լայքեք։ Հիմա ձեզ ասեմ ցտեսություն, Արեգը ինձ կանչում է, ես գնամ տեսնեմ Արեգը ինչ ասում։ Գնամ տեսնեմ Արեգը ինչ է ասում և կմիանամ հաջորդ վլոգում։ Առայժմ։